ուժի կիրառումը միջազգային իրավունքի խախտում է, հետևաբար դա չի կարող օրինականացնել տարածքների զավթումը։ Գիտեք, այդ հոգեբանության մենք չենք օգնում, մենք չենք օգնում իրավիճակի բարձրացնելը, լավ, համոզվեցի։ Շնորհակալություն ինձ խոսք տալու համար։ Ուրեմն ես այս հարցը դեկտեմբերից ուսումնասիրում եմ, քանի որ ես լինելով աշխատելով ՄԱԿ-ի և ԵԱԿ-ի մի քանի խաղապահ առաքելություններում, տեսել եմ, թե դա ինչպես է կատարում այլ այդպես թեժ կետերում։ Կազմում է հանձնաժողով, որ եւ այդ հանձնաժողովը լինում է միջազգային կազմակերպության հովանու ներքո։ Դա կարող է լինել ՄԱԿ-ը, դա կարող է լինել ԵԱՀԿ-ն, դա կարող է լինել Աֆրիկյան միությունը Աֆրիկայում, եւ տարիներով կամ առնվազն ամիսներով ընդանում են բանակցություններ։ Նախ այդ բանակցությունների համար պատրաստելու համար մենք պիտի լինենք, Արմինեի ասած, մեր տնային աշխատանքը կատարենք։ Մենք պիտի ռազմավարությունը շակենք, մենք պետք է սահմանենք մեր կարմիր գծերը։ Առաջին հերթին մեր համար, որպեսզի հետո համոզիչ կերպով դրանք ներկայացնենք միջազգային հանրությանը։ Այդ տնային աշխատանքը կատարելու համար ոչ միայն պետք է ընդգրկվեն բոլոր համապատասխան գերատեսչությունները, այլև բոլոր համապատասխան փորձագետները։ Տվյալ դեպքում դեմարկացիայի դելիմիտացիայի այն փորձագետների շարքը, որ ես տեսնում եմ, հետևյալն է. իրավաբաններ, ազգային իրավաբաններ եւ միջազգային իրավաբաններ, քանի որ դրանք բավական տարբեր, միջազգային իրավունքը շատ լայն կատեգորիա է, տարբեր մասնագիտացումներով, մարդու իրավունքների հարցերում մասնագիտացած իրավաբաններ, մենք գիտենք, որ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը, ինչպես նաև Միեդում մեր ներկայացության թիմը շատ լուրջ աշխատանք է այս առումով կատարել, լուրջ փորձագիտություն ունի, հաջորդը պատմաբաններ, աշխարհագրագետներ եւ քարտեզագրեր, այ պարոն Գալիչյանը կարծում եմ կոմբինացնում է այն հսկայական գիտելիքը, որը երիմենակ ինքը ունի, պատմաբանի եւ աշխարհագետի եւ քարտեզագրի, սակայն պետք է ընդգրկել նաեւ այլ պատմաբանների, այնուհետեւ դեմոգրաֆների, տնտեսագետների, բնական ռեսուրսների հարցում ճիշտ կողմնորոշվելու համար աշխարհագրագետների, ինչպես նաեւ միջազգային կազմակերպություններում համապատասխան փորձ ունեցող և միջազգային պրակտիկային ծանոթ փորձագետների, անվտանգության բնականաբար փորձագետների, մենք պետք է հսկայական ներքին գործընթաց սկսենք, որպեսզի կարողանանք ռազմավարություն մշակել այս հարցում։ Իսկ լուծում, այո, այդ ԵԱՀԿ-ի հարթակ տեղափոխելն է, ինչի եմ ասում, ԵԱՀԿ-ի ոչ թե Եվրամիություն, որտեղ նրանք առաջարկեցին մի քանի անգամ, բայց մենք Եվրամիության անդամ չենք, ավելին Ռուսաստանը անդամ չի, Ադրբեջանը, Միացյալ Նահանգները, այսինքն ԵԱՀԿ-ն ես տեսնում եմ որպես մի կազմակերպություն, որը միավորում է մեզ անդամի կարգավիճակով Ռուսաստան, Ամերիկա, նույն Ադրբեջան եւ այլն, որպեսզի հնարավոր լինի բոլոր կողմերի մասնակցությամբ քաղաքականապես համատարար նեյ նեյտրալ եւ միջազգային իրավունքին համապատասխան լուծում մշակել, որովհետեւ այդ փաստաթղթում ԵԱՀԿ-ի 158 էջանոց, այնտեղ միջազգային իրավունք, ազգային օրենսդրություն, բնական ռեսուրսներ, այդ բոլոր հարցերը արծարծված են։ Հետևաբար ոչ թե աշխարհակաղակական շահերի զոհ մենք կգնանք, այլև այդ բոլոր պրոցեսները կուսումնասիրվեն, նաև պատմական քարտեզները կուսումնասիրվեն։ Շնորհակալություն։